Վարորդն է Ուկրաինայի քաղաքացի իր եփած բորշը նկարում է։ Խմացության ամենաբարձր աստիճանը եղել է Չի կանում, ոտի վրա կայնի։ Չէ, չի եղել, անցեք, երկի վայրը անցեք, արգել եք։ Հա, պրավա ունի, զրկում է պրավա։ Նկարով ուղղակի։ Հա։ Գնում էր ընկերուհու դեմն առներ, որ ընկերուհին չթռներ։ Ընկերուհին որ չփակներ իրան։ Ընկերուհին գնում էր Հայաստանից։ Հա, գրվել էին, ուզում էր իր ասելը գնացել էր այրոպորտ, ինքն էլ էր պահեր, որ չթռնի։ Բարիշեր այդ այրոպորտը մենը չստացվող։ Մայիսի 17-ն է Երևան Իսակովի պողոտայում Ուկրաինայի Հանրապետության քաղաքացին ուկրաինական համարանիշներով BMW Մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բազալտե եզրաքարին, ապա երկաթե էլեկտրասյանը։ Ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար տուժածներ չկան։ Դեպքի վայրեն ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդերից մեկի պարեկները, ովքեր սահմանազատել են տարածքը եւ վթարի փաստով փաստաթղթեր են ձևակերպել։ Իմ տեղեկություններով վարորդը Ուկրաինայի Հանրապետության քաղաքացի է, ով ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է խմացության ամենաբարձր աստիճան։ Ավտոմեքենան տեղափոխվում է Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի պահպանվող հատուկ տարածք։ Վարորդը նշում էր, դեպքի վայրում է վարորդը, նա նշում էր, որ ինքը մեկնում էր Զվարթնոց օդանավակայան, քանի որ իր ընկերուհին իր հետ վիճել է Երևանում եւ որոշել է վերադառնալ Ուկրաինա եւ ինքը գնում էր այնտեղ օդանավակայան, որպեսզի ընկերուհուն հետ պահեր այդ մտքից։ Հավանաբար նաև վարորդը 1 տարի ավտոմեքենա վարելու իրավունքից զրկվում է։ Արջևի անվահեցանն էլ տեսնում եք կոտրվել է։ Վարորդը սև կուրկայովն է,
Ни одной проблемы не было. И вот в эту сторону видишь второй раз. Не надо сейчас, Вадик, сейчас не открываем, откроем там, на платье. Давай. Ничи. Это o benzin չի։ Vardır Serem'de. Heli. Şu. Համարը չմոռնան, հա։ Հա, եկավ, ուկրաինական համար։ Որ ասում են ինչի կախտի կյանքում հերոսին թե չլինի կինն ու գինին։ Չէ։ Այս սուպերը тоже можно багаж։ Էս էլ կարելի է դնել, չէ։ Давай, здесь граната. Ողջույն։ Ահա։ Բիբլիականը տեսելի ինչ բարձ է երևում։ Սամելը տեսեսի դուս գա ու քաշտես դիթե դուս գա դնենք սալոնը ընթացքում շնգնի վրից։